ինչ պահանջով եք այսօր գլխավոր դատախազության շենքի առջև եւ այս կառույցից եւ կառույցի ղեկավարից ինչ ակնկալիքներ ունեք։ Ինչպես հայտարարվել էր, այսօրվա ակցիան նվիրված է մեր բոլոր քաղբանտարկյալներին, ու ինչպես գիտեք, արդեն հաշիվը կորցրել ենք քաղբանտարկյալների, ոչ մեկ չի անում այդ հաշվարկը, մենակ իրանց թիվը ավելանում է քաղբանտարկյալների եւ այս ապօրինությունները շարունակվում են մեր երկրում, ինչպես գիտեք, հոգեվորականներ, բարձրաստիճան հոգեվորականներ են այսօր քաղբանտարկյալ, մենք ունենք կին քաղբանտարկյալ Լիդիա Մանթաշյանը, ունենք ազգային մեծ բարերար Սամվել Կարապետյանը որպես քաղբանտարկյալ, այսպես կարելի շարունակել եւ պարզապես քաղաքացիներ, հայրենասեր մարդիկ եւ ես նույնիսկ վարանում եմ սա անվանեմ քաղաքական պահանջ, ոնց կարող ենք համարել Արցախից չհրաժարվելը քաղաքական պահանջ, ոնց կարող ենք համարել ցեղասպանության մասին խոսելը քաղաքական պահանջ, սա արդեն սենց մեր հայ ինքնության ամենախոր արմատներին հարվածներ են, որ այս իշխանությունը հասցնում է ամեն օր, բնականաբար սա իրենց մտահղացումները չեն, սրանք թելադրված են արտաքին ուժերի կողմից եւ եթե ուղղակի անաչառ աչքով նայենք կտեսնենք թե այս իշխանության պաշտոնավարումից ովքեր են ամենաշատ օգուտները քաղել մինչ օրս, ամենաշատ օգուտներ քաղել են Թուրքիան եւ Ադրբեջանը, թշնամի երկիրներ, որոնք հենց այս կառավարության ծրագրի մեջ է Թուրքիան եւ Ադրբեջանը որպես անվտանգային սպառնալիք ներկայացված եւ այս իշխանությունները կարծես այսպես համագործակցում են Թուրքիայի, Ադրբեջանի քաղաքական ղեկավարության հետ, նրանց հոգեվոր առաջնորդի հրահանգներով առաջնորդվելով իրականացնում են այս ապօրինությունները մեր երկրում, վերջին ձերբակալությունները դրանք փաստորեն հարված էին լրագրողական համայնքին, ԻՄՄ-ի հաղորդաշարը անտիֆեյք հարթակը, որը մեծ թափ էր հավաքում եւ ամբողջ աշխարհի հայությանը տեղյակ էր պահում այս ապօրինությունների մասին եւ այսպես խումբ համայնք այն մարդիկ ովքեր փորձում են իրենց ձայնը բարձրացնեն այս իշխանությունների բռնաճնշումների քաղաքական հետապնդումների դեմ իրենք արագ լրացվում են եթե պիտի խոսենք եթե հայհոյանքից պիտի խոսենք այդ հայհոյանքի մշակույթը կարծեմ մեր երկիր մեր կյանք մցրել են հենց այս իշխանությունները եւ իրենք են ասեց ինքն էլ է կարծում որ դա չպետք է տեղի ունենա Երանի ձեր ներվերին որ դուք լսում եք Նիկոլ Փաշինյանին